Վրաստանի կառավարությունը 6 միլիարդ դոլարանոց նախաձեռնություն է կատարել արաբական ներդրումների ուղղությամբ։ Այս ներդրումային նախագիծը վերջին ամիսներին լայն քննարկումների առարկա է դարձել Վրաստանում։ Ալիք Մեդիան Թբիլիսիի փողոցներում հարցում է անցկացրել՝ պարզելու համար, թե ինչ կարծիքի են բնակիչները այս մասին։ Քաղաքականության մեջ ոչ խառնվում եմ, ոչ էլ սիրում եմ։ 73 տարեկան եմ, և ինձ համար ուրախություն է տեսնել, որ մարդիկ ազատ են շարժվում, գնում, գալիս են, երջանիկ են։ Հենց սա է ինձ համար կարևոր։ Մերոնք, որ գնում են արտերկիր, նրանց չեն թողնում։ Ու ընդհանրապես, մեզ մոտ ի՞նչ են ուզում։ Ես վրացի եմ, բայց Ուկրաինայից եմ եկել։ Այնտեղ էի ապրում, պատերազմի պատճառով եմ եկել այստեղ։ Այս հարցին չեմ կարող պատասխանել, ճիշտ է, լսել եմ այս լուրը, բայց այս հարցի մեջ ներգրավված չեմ, ուստի ոչինչ չեմ կարող ասել։ Ոչինչ չեմ կարող ասել։ Արաբական ներդրումային ծրագիրը պետք է մտնի, պետք է բողոքի ցույցեր իրականացվեն և բոլորը իրար հետ դուրս գան այստեղից։